Բարև ձեզ։ Ոնց եք։ Ես ինչ երկարեկան։ Ինչ ասեմ։ Ես որ գյուղն եմ։ Ես Տափիրական գյուղն եմ։ Տափիրական։ Էստեղ եք ապրում։ Ահա, ստեմ ապրում։ Ում հետ եք ապրում էստեղ։ Ես մեր երեխեքի։ Ասի որ հիվանդ են, հա։ Կարելի է։ Հա, համից։ Դու քայ տարեկան եք։ 57։ 57։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց ես ախպեր։ Ես էլ եմ լավ ախպեր ես։ Հա։ Քանի տարեկան ես։ Չգիտես։ Քանի տարեկան եք։ 27։ 27։ Հա։ Ինքն է 28։ Ինքն է 28, հա։ Քո ախպեր եք դուք։ Հա, ես տունը ձերը չի։ Հա, վեշերը։ Վեշերն էլ կես հիմա, կես ուրիշիա, կեսը որ գնացել է Ռուսաստան, չի կարաց է տանի, տվել է ինձ տես մտս մնում։ Ստեղ քնում է երեխան, դե ջարդած ողակի ես իբար։ Ստեղ ով է քնում։ Ստեղ երեխին է քնում։ Հա։ Ինքս է քնում։ Չկա, ես նոր եմ օգնություն բանալեցինք, նոր միատ վերցրինք։ Այսինքն հողն օրորոցի մեջ է քնում։ Լողանալու տեղը ձեր։ Չէ, չունենք, չունենք։ Բա ո՞նց են լողանում։ Թաշտի մեջ, ստեղքի սարքենք, այդա չունենք։ Ստեղ է լողանում։ Չէ, հայերը որ ամառը տե ծմերը տունը փեջի բառում են, բառելիք է չունեմ այն կողքի արևանը ծառը բան կտրում են, այտենց տալիս են։ Հա։ Բա ինչով կարամ ես ձեզ օգնեմ, Օրկու ջան։ Ինչո՞ւ։ Դուք կկամենաք։ Ես ինչ ասեմ, Օրկու ջան։ Ուտելու բան ունեք։ Ես կարիք գնում եմ տենց վերում եմ Նիսիայի բանով ու մեկ-մեկ ընդում ամեկ մեկ չիլն ու թոշակից թոշակ էլ։ Թոշակը ստանում եմ, գնում եմ, ոչ ինչ բան չկա։ Այդ թոշակով եք։ Ուսը գազը ջուրը, բոլորը դրանով։ Նո։ Օրկու ջան, ես ձեզ ծնունդ եմ բերել, եկեք իջացնենք։ Մարն էլ ձեզ։ Ես ամեն ինչը իմ և իմ հետևորդների կողմից։ Ձեզ առողջություն, ձեր երեխեքին առողջություն։ Շատ ապես Աստված քեզ էլ երջանկություն տա, խաղաղություն տա, քո գործերին հաջողություն տա, մեկ էլ քո հետևորդներին, որ քեզ կանան օգնել, մեզ նմաններին էլ օգնել։ Շատ-շատ ապրեք, շատ գոհեմ, շատ շնորհակալ եմ։ Ես էլ լավ եղեք։ Տինգ մորքուր, հաջողություն։ Հաջողություն Մեռնի ջան։ Լավ եղեք։ Հաջողություն, հաջողություն։ Ապրեք, շնորհակալ եմ։
ես իմ հետևորդների համար վառեմ։